Ողջույն բոլորին։ Սիրելի հետևորդներ, այսօր մի լավ գործի ենք։ Իհարկե, ցուրտը մի կողմից նեղացնում ա, խեղճացնում ա, բայց դե այդ մեզ չի խանգարում, որպեսզի մեր գործը անենք, քանի որ այս ժամանակում, այս ժամանակներում եղանակին որ նայես, աշխատանքը սաղ կմնա, գյուղերի մասին ա խոսքը։ Ուրեմն արդեն այգիներում գրեթե ամեն ինչ վերջացված ա, աշխատանքների հետ կապված, հանելունը հանած ա, քաղելունը քաղած ա, մնացել ա մի երկու բան։ Ծառերին մի երկու լոլիկ, ծառերին մի երկու խնձոր ա մնացել, իսկ հողին, քինեմ եմ ու ցույց տամ, թե ինչ ա մնացել։ Ահա։ Տեսեք ինչերն ա մնացել։ Արդեն հասկացաք, չէ, որ խոսքը դդումների մասին ա։ Մայրիկիս այգին ա, հենց տան դիմացինը չի, երկու այգի ունեն, մեկը չափար, մենք ասում ենք չափար։ Երկու չափար ունեն, մեկը հենց տան կպած հողն ա, մյուսն էլ ճամփի տակ, այդպես տան տակ, այ այսպիսի փոքրիկ այգի, որտեղ ևս մշակում, վարում ու ցանում են։ Տարբեր չափի, տարբեր գույնի, տարբեր ձևի դդումներ, դիմացկուն խնձորները դեռ ծառերի վրա են։ Արդյա Սոր առվետ է ցել է խնձոր ուզի։ Ահա։ Հա, ամեն ծառի վրա մի քանի խնձոր կա։ Այստեղ ինչ ա ցանած լել մաման։ Կարտոշկա, կարտոշկա ու լոբի, եթե չեմ սխալվում։ Ես հիմա մի հատ կամ երկու հատ լավը միջին չափի, ոչ շատ մեծ, ոչ շատ փոքր ընտրում եմ, որ երկու հատ ղափամա սարքեմ։ Մի հատը մենք մոտիկներով կհամտեսենք, կճաշակենք, իսկ այն մյուսը անցած տարվանից միտեղ խոսք եմ տվել, պիտի սարքեմ ու տակ-տակ առավոտ շուտ ուղարկեմ, վաղը չէ, երբ որ սարքեմ։ Այսօր ղափաման չեմ սարքելու, բայց հետևեք հոլովակներիս ու առաջիկայում կտեսնեք նաև ղափամա պատրաստելու իմ տարբերակը։ Դե ինչ, գնացի։ Հա։ Մի երա շեզատ լիտը հեկեվաչի։ Հա, բա հիմա ինչքան ա օգտակար զատ ինքը, յուրուշնիներն ա կենտալի։ Բելուր անում ղաբա։ Հա, դե։ Որ իսկական անում նասեք տհանտիր չի, ասա հլա դդում։ Դդումն է։ Մամ, բա ղափամի հիմար։ Դե ղափամի հիմար կընտրու ես, էլի ընտրու մի հատ միջակը, չես բանան։ Պիցա խվեր անեմ։ Մի հատ ոչ, երկու հատ։ Ես վրա հանցել կորել բան հալս կեթալ։ Փաստորեն։ Բայց ինչ են ուտում խոզերը։ Շաբա։ Դա երկու երկու թե պրատավել էր դեպան։ Դե մեթանը ճումփին թող ես ան կոտրես։ Ոչ լինի։ Հա կոտրի ա։ Հա դե այդքանը զոռով տանի։ Որդի։ Հա չէ, էլ կենալ չդի, մամ։ Հա դե տար։ Տար։ Կշտալո։ Ուզում ես ես տանեմ։ Հելա ես տանեմ։ Պը։ Դե ասма ոնց տանեմ։ Ուզում ես, հո, հո, տանեմ, շատ մի քիչ։ Ուզիր ձևն ասես տանիլի։ Համ հետ էլ կես չէ հտնում, այլ համը կսմինն էլ ծռներից դենք տանիլ ես մեծերը։ Դե պարտադիր չի, օրինակ սրա պոչը լավ կպած ա, թող սա մնա, մի քանի օր էլ տունը։ Էս էլ թող մնա։ Էս մեծերը թող մի քանի օր էլ մնան, էնինն էլ մնա։ Հա, կախլած ա դեռ իրա պոչից։ Բա գիտեմ ես, որ դդումից էլ են չիրանամ։ Հա, ուզում եմ փեշինի։ Նորն ասում շինեմ, ես ասում, հապարատ ես իմ ասում։ Բայց դուզ ասում էլի։ Բայց դե կարող է համով։ Ժողովուրդ, բացի ապուրներ սարքելը ու անասնակերն ու ղափաման, դդումից սարքում են նաև մուրաբա, որը շատ համով ա լինում։ Հիմա չիմացողները կասեն՝ «Գյանի դու թումի մուրաբան է, դի ինչն է»։ Այնքան սիրուն ա լինում, մանավանդ որ այն ձևավոր կտրիչներով եք կտրում, շատ սիրուն ա լինում ու դուրսը մի քիչ պինդ ա լինում, կծում ես, մի քիչ մեծ կտորներով ես իրան սարքում, դուրսը մի քիչ պինդ ա լինում, ներսը փափուկ, ոնց որ միջուկ դրված, շատ համով ա լինում, ես ձեզ վստահեցնում եմ։ Դդումից սարքում ենք նաև քերիչով ջեմանման, ես ունեմ իմ հոլովակ։ Հա, հա։ Իմ ալիքում ունեմ հոլովակը, կարող եք մտնել նաև դա նայել, շուտվա հոլովակը այն որ կմկմալով լանի խոսում եմ։ Սրա մեջը մի վեդրա չիր ա, այդտեղ մի հատ։ Բա դրա համար եմ համ ասում, կուճու սրա մեջն ես ինչ դեմ այդքան լցնի։ Այ, աշխարհ չիր նայ։ Չրիս քիլիդը տալ դենք։ Ես կտամ էլի։ Հա։ Էխի այն մի կուճուրը լավը չի, այ ես։ Դե տաս թող։ Հա դե սաղ տանենք, մղակը մմինը կճոկենք էլի։ Այսինքն վերը տանելի ա, ոչ թե սաղ տան։ Ա, հեռվից կուճուր են ռևը, մտանում եմ շոր տալի ու պատկերացնում, որ մեջը դուս տամ, չէ, ինչքան դի մեծ լի։ Այ, պիտի խապաղը սա կախվածներ են, էլի։ Հա։ Դատաս, բայց դե տառնա խակա։ Խակա։ Խակ կլի, սիրուն աս։ Հա։ Օհ, այդքան մտանողություն վրա հրաչում եմ։ Հա, ես էլ եմ տանը մեսա, գիտացի թե որ եմ, այ տնեմ։ Հետա եկել ենք քույրը։ Տանենք էլի, թող մի քանիսը մնա, մի լավ Դե այն չորսը նաղդի կպած ա, եթե բրախմաս։ Հա։ Ինչ եմ դիտում։ Սլա մի հատ էլ պիրեմ, քինալ մի դու։ Հա տնամ վաժն ապուկ եկած, էս էլ ապուկ եկած։ Հա, դե տրտան եմ որ։ Հա, այն ա, տրտան։ Զոլ էր պուկ եկած։ Նիշ էլ ապուկ եկած։ Ուսի չի դրիք պիրիկը։ Ասում այն լավ կպածեն, թող էլ հասնի։ Հա։ Կուճուրն է դրան թողապուտ։ Գիտեմ։ Հա, դե ինչ անում ես արա։ Այ դրա պոչ լավը չի, այն դրու որ մնացածը մենք տանենք։ Հա։ Այ, Ես այդ մինը կտանեմ, բրախ, յախ, չի։ Հա, ոչ, ինչքան ա ծանդր, որ երկու հատից ծանդր, նա։ Չէ, կերածել եմ միտս չի։ Հա դե, հա, միտս չի։ Ինչ խմորի մեջն ենք, ցեմ։ Խմորը ոնց որ էս խաշը տրորը մունջուը դեռ մի հացում Էփած։ խմորը ոնց է, էփած ղաբաղ։ Դե համով կլի, բայց կթխվի, ճկճկոտը մա։ Այնքան լավ հաց։ Դե Հա։ զոր շատ չի, գիտեմ։ Բա կթխեմ։ Այնքան համով հաց էր։ Չորան էր ոչ հացը։ Հա։ Նհել ենք, էփել ենք շատ ենք։ Դե շատ են էփում պրոստը պյուրեի, ասում չեմ ռեխանց, մեծերի էլ, պյուրեի նման էփում են ու ուտում։ Մենք հա վեր ուտում չենք։ Ոզարի ջան էլ սա։ Աղջի մեծ ղաբաղից էլ են հրահավորի կերել։ Կտուտել են։ Արդեն երկու ջուրը կա, ոչ ուտել են, էլի մեծերը։ Էլ չկա։ Չէ։ Հետաքի եկան տղվարել են դուք խուրդավաթը։ Դե մալադեց։ Ապրես։ Նորից ես քամել գինին։ Հա։ Երբ։ Սոր։ Դե, մնում ա ջոկենք։ Մի քանիսը բրախեցին մեծերիցը պդվալը մը վր։ Չփարը մը։ Չփարը մը, պատվալը մասը։ Հիլա դե տնամ։ Արա ասում թե քիչ է։ Հա, չէ, մի քանի զոլ մեծ է։ Չէ, էս մին, էս մինի միտեղ ես խոսք եմ տվել որ։ Հա, էս մին։ Մի հատ էլ, մի հատ էլ, ինչ։ Ոչ շատ մեծ լի։ Պինդ են էս կլեպը զիգզագնին, հա։ Բա ես վերը տանեմ, որ համ շատ մեծ չլի։ Բա, ատո դե, մեջն այդքան մի վեդրա պրինց պիտի ածեմ։ Լավ չի։ Կուճուրս, կուճուրա։ Չէ, լավ է։ Բա, մեջը գիլմոս ինչքան դի տանել։ Մեջը դե դուզ դες տալ։ Հա, բա այսքանի մեջը հələ ինչքան զատացեմ դե։ Վր կախլած ալեմ զոլ կլոր սիրուն ալեմ, բայց վր տափին նստած ալեմ մի գոլը տափ հակալ։ Տիրել եմ։ Հնդի, հնդի էլ տնամ։ Հա ոչինչ։ Կարևորը շատ մեծ չի։ Լայս ատի իննին էլ տնամ, էս տնեմ ստի։ Հա, էդ նստում չի, չէ, դե ինձ պետք է նա վեր սիրուն իրա վետովը կանգնի։ Փափուկի ոչ, տակը դյուս չի վեր կա։ Հլա էդ տնամ, այ մի կլոր դեղինը, տատ։ Թայ հլա տը հտրյու, հլա տը հտրյու։ Սիրելի հետևորդներ, ընտրեցի իմ փայ դդումները։ Այնտեղ էլ տատիկն արդեն մի քանիսը կտրել խոզերի համար էր աղում, որ Հա, խի դրանք լավը չեն։ Մեկն էլ էս, սիրուն, տարբեր չափի ղափամաններ ենք սարքելու։ Հա? Չէ, որպեսզի կանաչ չլի, ուզում եմ դեղին լի։ Հա, Երեխաներս էլ եկան։ Հրաչս այսօր նորից մրցումների ա եղել Դիլիջան ֆուտբոլի ու այս անգամ համարյա հաղթանակը, անցած անգամ հաղթանակով են եկել, այս անգամ 2-2։ Հաշիվը հավասար, խաղը ավարտվել է։ Տեն ամենում հաղթող տղեն ակյալի հլա։ Հլա տենամ։ Տենամ կյանք։ Հոգնած ես։ Կարամ էլ չմ Խի կյանք։ Ետենամ։ Էդ էլ ա հաղթանակ, շնորհավոր լի քո հաղթանակը։ Իմ արև։ Դարպասապահ ջան, ինչ եք արել։ Գոլերը քեզ են խփել, թե են մեր դարպասապահին։ Երկուսն էլ քեզ։ Հա ոչինչ։ Սիրելի հետևորդներ, այսօրվա հոլովակ երևի թե մի փոքր կարճ ստացվեց, որովհետև գործողությունն էլ էր կարճ, արագ-արագ ղաբաղնին, դդումնին էլ տուն լցրինք, բայց դեռ ժամանակ ունի դրսում մնալի, որովհետև ասում են պիտի եղի մուտի, չէ՞։ Էլ ինչ կա հմի չփարամը, պրծել եք։ Ազատ չունենք, մի խնձոր կա լավ ոսալ։ Բա քյալամը։ Քյալամ էլ, հա։ Հա։ Մի օր էլ Էլ ունենք դե դեռ։ Մի օր էլ իրար հետ կաղամբը կքաղենք, կպիրենք տուն, պեզուկ մեզուկ հանել եք։ Չէ։ Մի քանի հատ։ Բա այն երբ են հանը։ Հետո քյալամը կտրի լիսին էլ։ Համո երբ էլի մոտավորապես։ Վախտը չի արդեն։ Հա, ուզում ես հանի։ Ուզում ես իլել գնաք։ Դե հե։ Ինքան որ ցուրտը չտանի։ Եղանակը ցրտի ինքը մի քիչ ավելի հասունանա այդ ցրտում, բայց վրեն ձյուն չկա։ Սիրելի հետևորդներ, ովքեր նոր են միացել ալիքիս, լայքեք հոլովակներս, բաժանորդագրվեք ալիքիս, գրեք մեկնաբանություններ, առաջիկայում էլ ավելի հետաքրքիր հոլովակներ են սպասվում։ Ահա, սոտ տվի։ Դե ինչ, սիրում եմ բոլորիդ, մնացեք բարով։ Ատա թաջուղ։ Ես մի ես երևի։ Հա, բա քե խուսցնի։ Ախ, չի։ Բարև իրեն դուր խուսցնի։